մենք հիմա վերջին օրերին տեսնում ենք, որ ամեն օր սրանք պրոբլեմներ են սարքում մեր երկրի գլխին, վազում են մի պետությունից, բոլորին ասում են մենք ձեզ սիրում ենք, բայց այդպես չի լինում, պետք է երկիրը ունենա լուրջ հավասարակշռված մոտեցումներ, սրանք իշխանություն պահելու համար, ինչպես Հայաստանի ժողովրդին են խաբում, այնպես էլ գերտերությունների ղեկավարներին են խաբում։ Հիմա տեսնենք, էլ ինչ փորձանք բերեն մեր երկրի գլխին, որովհետև շատ մոտիկ ենք հաջորդ փորձանքներին։ Իրանք հասկանում են, որ իրենց աթոռը պահելու միակ տարբերակը առավոտից իրիկուն գոռան խաղաղություն, բայց այդ գոռալու հետ հանձնեն մեր ազգային շահերը, ոչնչացնեն մեր ինքնությունը։ Դուք տեսնում եք ինչ են անում, սրանց համար հայկական ոչ մի բան սրբություն չի։ Ձեզնից ինձ թվում է ոչ ոք չեր մտածի եւ ֆանտազիան չեր հերիքի պատկերացներ, որ կարող է մի օր զարթնի ու տեսնի, որ հազարավոր ոստիկաններ հարձակվել են Էջմիածնի վրա, հարյուրավոր հատուկ ջոկատայիններ հարձակվել են Էջմիածնի վրա, այսինքն այս իշխանությունը մեր պետության համար դարձել է թշնամական իշխանություն։ Դրա համար դուք տրամադրվեք, մենք ունենալու ենք մեծ հաղթանակ,